Սաղարդ գործ նախարարի առաջին այցներ արտասահման լավրովի հետ հանդիպումից հետո կայացած ասուլիսը անցավ շատ ուրախ մթնոլորտում։ Լավրովի հազվադեպ ժպիտի համար մի լրագրող նրան շնորակալություն հայտնեց։ Երիտ կողոպես։ Я, честно говоря, не очень согласен с тем, что Сергей Викторович редко улыбается, потому что я... Ես համաձայն չեմ, որ Սերգեյ Լավրովը հազվադեպ է ժպտում Մակում, Նյու Յորքում, հաճախ էի տեսնում նրա ժպտալու ու մյուսներին ներգրավելու լեգենդար կարողությունը։ Լեգենդարն է։ Այնուհետև լուրջ հայտարարություններ եղան ուշագրավեր Լավրովի պատասխանը Արցախը բանակցության վերադարձնելու հարցին։ Если стороны договорятся на каком-то этапе. Եթե կողմերը ինչ-որ փուլում պայմանավորվեն, որ Լեռնային Ղարաբաղը կրկին պետք է ներկայացված լինի բանակցություններում, դա կլինի նրանց որոշումը եւ մենք այդ որոշումը կհարգենք։ Որոշ ռուս փորձագետներ ապրիլ-մայիսին Հայաստանում տեղի ունեցած զարգացումները մեկնաբանել էին Ռուսաստանի դեմ դավադրության տեսությամբ ու հայերի դեմ վիրավորական տոնայնությամբ։ Այս առիթով Լավրովը շեշտեց, դա Մոսկվայի կարծիքը չէ, իրենք ելնում են միայն Հայաստանի պաշտոնական տեսակետից։ Ավելի ուշ այս մասին Կոմերսանտի հետ խոսեց նաև Հայաստանի արտգործնախարարը, նշելով, որ չի ցանկանում մեծ ուշադրություն հատկացնել որոշ փորձագետների ցածր վարքին։ Արտգործնախարարը խոսել է նաև Ադրբեջանի ռուսական զենքի վաճառքի եւ հայ-ռուսական հարաբերությունների այլ խնդիրների մասին։ Երբ մենք ասում ենք, որ դաշնակիցներ ենք, ապա քննարկում ենք բոլոր հարցերը։ Մենք չենք ասում, որ մեր հարաբերություններին առնչվող ամեն ինչին համաձայն ենք, բայց մենք ի վիճակի ենք միասին աշխատել, պայմանավորվել ու առաջարկել։ Զոհրաբ Մնացականյանը ռուսական լսարանին բացատրել է, որ Ադրբեջանը խթանում է ապելությունը, խաթարում է մարդկանց շփումը, վստահության մթնոլորտի ստեղծումը։ Նա նշել է, որ Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգությունն ու կարգավիճակը ամենակարևորն են։ Դավիթ Սարգսյան, Ժամ